Մայիս ամիսը բավականին հագեցած էր Մանթաշյանց գործարարների համար։ Ավարտվեց Երևանի, Լոռու և Գյումրի մանթաշյանականների այցելությունը Մանթաշյանց LA։ Մոտ 30 գործարար Հայաստանից հանդիպեցին Ամերիկայի Միացյալ Նահանգների մանթաշյանականների հետ, ծանոթացան, շփվեցին և ընկերացան։ Կայացավ մոտ 10 բիզնես այցու հանդիպում Ամերիկայի Միացյալ Նահանգների մանթաշյանական բիզնեսների հետ, որոնց ընթացքում հայաստանցի բիզնեսմենները ծանոթացան Ամերիկայի Միացյալ Նահանգներում տարբեր ոլորտի բիզնես գործունեություններին, Ամերիկայի Միացյալ Նահանգներում բիզնես վարելու առանձնահատկություններին, կայացավ փորձի փոխանակում։ Լոս Անջելես բիզնես տուրը կարևոր էր նաև նրանով, որ Մանթաշյանցի Լոս Անջելեսի մասնաճյուղը իր 60 հայ գործարարներով Մանթաշյանցի երկրորդ ամենամեծ մասնաճյուղն է Երևանից հետո։ Մայիսի 24-ին Թբիլիսիում տեղի ունեցավ կրթական միջոցառում։ Մարկետոլոգ Քսենիա Սվինցովա Մանթաշյանցի Թիֆլիսյան մասնաճյուղի անդամների հետ խոսեց լոգոտիպը դեռ բրենդ չէ թեմայի վերաբերյալ։ Միջոցառման մասնակիցները խոսեցին բրենդի վերաբերյալ հայտնի ընկերությունների փորձերից և կիսվեցին իրենց սեփական փորձով ստանալով խորհուրդներ մարկետոլոգից։ Մայիսի 21-ին Մոսկվայում տեղի ունեցավ հանդիպում Կարինե Գևորքյանի հետ քաղաքական ռիսկերը տնտեսության համար թեմայով։ Մայիսի 25-ին Մոսկվայի մասնաճյուղում տեղի ունեցավ հայկական գինիների համտես, այդ նպատակով հրավիրվել է փորձառու սոմելիե։ Մայիսի 27-ին ելույթ ունեցավ Հենդերսոնի հիմնադիր Ռուբեն Հարությունյանը։ Նա ներկայացման տեսքով ընդգծեց իր ընկերության հիմնական ֆինանսական, ռազմավարական և մարքեթինգային դիրքերը։ Մայիսի 22-ին Կրասնոդարում տեղի ունեցավ միջոցառում բանախոս Գոհար Սալապանիդիի հետ, ով ակումբականներին ներկայացրեց բիզնեսում նեյրոնային ցանցերի օգտագործման առանձնահատկությունները։ Մայիսի 24-ին Մանթաշյանց Գյումրու մասնաճյուղը հյուրընկալել էր բիզնես խորհրդատու BSC բիզնեսի աջակցման կենտրոնի հիմնադիր Սամվել Գևորքյանին։ Գյումրիում գործող Արմինեի գրադարանում կայացած հանդիպմանը Սամվել Գևորքյանը խոսեց գիրք կարդալու կարևորության մասին և թե ինչու պետք է գործարարները կարդան ոչ միայն բիզնես գրքեր, այլ նաև գեղարվեստական։ Մանթաշյանց Գյումրու մասնաճյուղում մայիսի 28-ին կայացավ հերթական հանդիպումը։ Մասնաճյուղի ղեկավար Արտակ Գևորքյանը ներկայացրեց գործունեության նարնջվող մի քանի հարցեր, քննարկվեցին ակումբի աշխատանքները կատարելագործելու ուղղությամբ ներկայացված նոր առաջարկները և օրակարգային այլ հարցեր։ Մայիսի 24-ին աշխարհի տարբեր կետերից իմաստալից կապեր գտնելու և դրանք ամրապնդելու նպատակով Մանթաշյանց Գյումրու և Չինաստանի ակումբականները տեսակապով առցանց հանդիպում ունեցան։ Գործարարներից յուրաքանչյուրը ներկայացրեց իր բիզնես ոլորտը, պատմեց իր ընկերության գործունեության մասին։ Շարունակելով այս ֆորմատը, Մանթաշյանց բիզնես ակումբը հնարավորություն է ընձեռում հայ գործարարներին ձեռք բերել միջազգային կապեր և համագործակցություններ։ Երևանում Մանթաշյանց ակումբի գործարարներն այս անգամ հյուրընկալեցին Digital Factory ընկերության տնօրեն Հովհանես Ղազարյանին, ով ակումբականներին ներկայացրեց բրենդինգի կարևորությունը բիզնեսում թեմայով բանախոսությունը։ Իսկ բիզնես նախաճաշի ֆորմատով ակումբականներին հյուրընկալվել են Human Development-ի և Nucleus EdTech-ի հիմնադիր Boris Vogt-ինը և Danone, Hitachi և այլ միջազգային ընկերություններում աշխատանքային գործունեություն ծավալած Յուլիա Բրոցմանին։ Բրոցմանին և Vogt-ինը ակումբականներին ներկայացրեցին top 5 արդյունավետ հաղորդակցության ուղիները թիմի ներսում սեփականատիրոջ կարգավիճակի ամրապնդման և բիզնեսի զարգացման համար։ Մանթաշյանց գործարանների ակումբում հյուրընկալվել էր նաև մարդկային ռեսուրսների կառավարման փորձագետ, հոգեբան միջազգային կարմիր խաչի կոմիտեի, ICRC և DCAF Ժնևի կառավարման անվտանգության կենտրոնի նեղական փորձագետ Անի Ազիզյանը։ Հանդիպման ընթացքում Անի Ազիզյանը ներկայացրեց ինքնակառավարման հոգեբանական պատրաստվածության, ինքդ քեզ և մեզ թիմեր կառավարելու մասին ելույթը։ Տրեյնինգի ընթացքում ակումբականները բացահայտեցին, որ ինքնակառավարումը օգնում է ավելի ցածր ծախսերով աշխատանքներ իրականացնել, ավելի լավ կազմակերպել աշխատանքը և կրճատել ծանրաբեռնվածությունը։